Ողջույն, ես Վանուհին եմ և այս տեսահոլովակում ձեզ ցույց կտամ իմ նախորդ Ֆլոմարկտի գնումները։ Այս ամենի համար վճարել եմ ընդամենը 10 եվրո։ Կուլոն, ևս մեկ կուլոն և մանրանկարչական տուփ, որը որ կամ ռուսական է, կամ ուկրաինական, չեմ ուզում սխալվել, բայց շատ սիրուն է։ Գնել եմ այս Աբալոն վինտաժ ձուկը, որը որ սովորական չի, արտադրվել է 1950-ից մինչև 1970 թվականները։ Երբ գնում էի այս կուլոնը, վստահ չէի, որ ոսկի է, բայց ինչ որ զգացում կար մոտս, և ես չսխալվեցի, տուն գալուն պես նայեցի խոշորացույցով և հասկացա, որ 8 կարատ ոսկի է, այսինքն 333 պրոբի։ Հաջորդ իմ գնումը 5 եվրոյով եմ գնել ընդամենը արծաթյա ցեպ, 925 պրոբի։ Եվ ահա իմ վերջի գնումը ընդամենը 4 եվրոյով գնել եմ 1970 թվականի այս երկու կաթնամանը։ Միացեք իմ էջին, որպեսզի բաց չթողնեք հետագա վիդեոները։